ուզում եմ մեծ համերգով ներկայանալ, այսինքն բենդով, ոչ սոլո միայնակ, դրա համար կոնկրետ ժամանակ չասեմ, բայց հուսով եմ, երևի նույնիսկ համոզված եմ, որ ամառվա կեսերին կամ օգոստոսի մեջ հաստատ կունենանք ինչ-որ ելույթ։ Իրականում երկրում, տեսեք, իմ տեսադաշտում տիրում է անտարբերության մթնոլորտ, ով որ ասում է, ես կապ չունեմ քաղաքականության հետ, ընդհանրապես ոչ քաղաքականությունից է հասկանում, ոչ քաղաքացի լինելու այդ քաղաքացու տեսակետ արտահայտելուց է հասկանում, ինչ է նշանակում, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, երբ դու ասում ես երկիրը վատ է կառավարվում։ Բոլորը ունեն այդ ղեկավարները, թե նախկին, թե ներկա, իրենց մեղավորության բաժինը, որ արտագաղթում են այնտեղ հայրեն երկը սահմանափակվում է ռաբիզով։ Բարև ձեզ, այսօր մենք հյուրընկալել ենք երգիչ երգահան Վահա Գրաշին։ Շնորհակալություն մեր հրավերի մերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ ունեմ ջան հրավերի համար, շատ հաճելի է։ Շնորհակալություն Վահա ջան, դուք Գյումրին ես եմ տեսա հոլովակի մեջ, ներկայացնում եք բոլոր անվանի գյումրեցիներին, ճանաչված, սիրված, թե մշակույթի, թե սպորտի ասպարեզում, ինչ տեղ է զբաղեցնում Գյումրին ձեր կյանքում։ Գյումրին երևի բոլորիս կյանքում, բոլոր հայերի կյանքում ինչ-որ տեղ ունի, քանի որ արվեստի քաղաքն է, շատ-շատ անվանի գյումրեցիներ ենք ունեցել, հիմա էլ ունենք, ցավոք բոլորին չեմ կարողացել ներկայացնել, քանի որ տեսահոլովակի այդ ժամանակահատվածը կարճ է, կուզենայի շատերը լինեին, բայց ներկայացրել ենք այն մարդկանց հետ, ում հետ կապ ունեմ, շփում ունեմ, ինչ-որ չափով շփվել ենք ու շատ մեծ ոգևորությամբ ընդունեցին, ովքեր մասնակցել են։ Իսկ երգը ու տեսահոլովակը, դե երգը գրել է ընկերս գրող Երվան Նազարեթյանը, երգի բառերը, խոսքերը, երաժշտության հեղինակը ես եմ, տեսահոլովակը նկարել է էլի մեր ընկերներից Կարեն Մկրտչյանը, սենց գյումրեցիներով, շիրակցիներով սենց ստացել ենք գեղեցիկ երգ, հոլովակ, որը ամեն օր Գյումրու հրապարակում հնչում է։ Երբ որ հանդիպում են Գյումրում ձեզ, ինչ արձագանքներ են ունում։ Երբ ես Գյումրիում համերգ ունենալու։ Երբ եք ունենալու Գյումրիում համերգ։ Ցավոք դել պլանավորած չի, որտեղ ամառները աշխատում եմ համերգները չպլանավորել, նույնիսկ ձեր հետ էլ խոսելուց երևի հասկացաք, ժամանակային առումով մի քիչ դժվար է պլանավորել օրս, քանի որ ամառը։ Գործերը շատ է, իմ բիզնեսի հետ կապված ու չեմ կարողանում հարմարեցնել, քանի որ ամառվա կեսը կարող եմ Հայաստանում չնել, թե երկի հետ կապված, թե բիզնեսի հետ կապված, դրա համար ուզում եմ մեծ համերգով ներկայանալ, այսինքն բենդով, ոչ սոլո միայնակ, դրա համար կոնկրետ ժամանակ չասեմ, բայց հուսով եմ, երևի նույնիսկ համոզված եմ, որ ամառվա կեսերին կամ օգոստոսի մեջ հաստատ կունենանք ինչ-որ ելույթ։ Այդ նոր բենդում ներգրաված է նաև ձեր քույրը, չէ՞, Թթակաբի։ Այո, ավելի մեծ ֆորմատներով կներգրավենք նաև լարային գործիքներ, այսինքն ջութակ, թավ ջութակ, ալտ, քարիակ հավանաբար կամ մի քիչ ավելի մեծ, որպեսզի հնչողությունը ավելի լինի, իսկ ավելի փոքր ֆորմատով 5 հոգի ենք ստացվում։ Ձեր երկերում կան մելամաղձոտ երաժշտություն, երկեր կատարումները Սիրպա Կապուտիկյան, Համոսահյանի, Ստողերի հիման վրա երկեր ունեք, շատ գեղեցիկ, էությամբ տխուր մարդ եք։ Ընդհանրապես, դժվար շիրակցի տխուր լինի, հումորով մարդ եմ, այսինքն միշտ իմ շրջապատում ինձ որպես ուրախացնող, սենց տենց գիտեն, երկերի խոսքերը մեր գրողների բարերով է, դե գրողների բարերն էլ մեր հիմնականում այդ սեր, թաղծոց սեր, հայրենիքի, կորցրած հայրենիքի նկատմամբ սեր, այդ ամեն ինչը թախիցը կա մեր գրեթե բոլոր բանաստեղծների խոսքերում, Համոսայանի մոտ կարոտ, հայրենիք, այսինքն հայրենիքի նկատմամբ սեր, բայց երկեր ունեմ, որտեղ ու վերջին շրջանում հիմնականում աշխատում եմ այդ ուրախ նոտան պահել, այսինքն եթե սկիզբը մեջտեղները մի քիչ թաղծոտ ելևէջներ կան, վերջում անպայման ինքը ուրախ տոնով է ավարտվում։ Հենց այսօր էլ գործիքավորվող երգ ունեմ, կոչվում է Հայը, երաժշտության ու բարերի հեղինակը ես չեմ, իմ ընկերներից Սիրանուշն է, որը շատ հետաքրքիր երգեր է գրում, ճիշտ է մասնագիտությամբ երգահան չէ, բայց երգերը շատ հետաքրքիր են ստացվում, ու երկրորդ համագործակցությունն է մեր, երգը հիմնականում սենց հայիներ ներկայացնում, ամբողջ հայը
օդը, ջուրը, ամեն ինչ հայի տեսքով վերջում էլ սենց հենց ասացի ուրախ նոտայով պետք է վերջացնենք, հենց այդ ուրախ ակորդով էլ վերջանում է։ Իսկական հայի կերպարը ո՞ն է ըստ ձեզ, որ տեսնեք ասեք, այ իսկական հայրենասեր հայ է եւ արժան է հայրենիքին։ Կարելի է իսկական հայ չասել, իսկական մարդու կերպար ասենք, քանի որ բնականաբար ազգերը առանձին իրենց առանձնահատկություններ ունեն, բայց այն մարդը, որտեղ ապրում, որտեղ արարում է, որտեղ սիրում է, այսինքն այն հայը, ով սիրում է իր հայրենիքը, սիրում է իր ժողովրդին, պահում է, այսինքն չի կեղտոտում իր երկիրը, քաղաքը, բակը, ընդհակառակը կառուցում է։ Ես երբ մի տեղ գնում եմ, օրինակ, չգիտեմ, իմ բնավորությամբ մի քիչ փոփոխական եմ, կարող է ես ապրեմ այստեղ, 2-3 տարի հետո որոշեմ ապրել այս մասում, այս քաղաքում, այս թաղամասում, սկսում եմ կառուցել, այսինքն, չգիտեմ, պայծեզից սկսած, այդ շքամուտքից սկսած, հետո դուրսը, ասենց ինչ որ հետաքրքիր բան անենք, նստարան դնենք, զրուցարան դնենք, ծառեր տնկենք, ու բոլորը իմ կարծիքով, եթե այդպես մտածեն, չգիտեմ, երևի իմ դաստիարակությունից է, ես էլ իմ տղաներին փորձում եմ այդպես դաստիարակել, որ որտեղ դու ապրում ես, կլինի դա Հայաստանում, թե Հայաստանից դուրս, պետք է սիրես այդ երկիրը, պետք է սիրես այդ ամեն ինչը, որտեղ դու արարում ես։ Մենակ քո տունը չի, քո շքամուտքի, այսինքն քո դուռը բացեցիր, քո դռան դեմից այն կողմ չտեսնես, ինչպես շատ շատերը մեր մոտ անում են։ Նաև արտագաղթում են, ինչպես եք նայում ասա ամենը, եւ դուք կարող եք մի օր դուք էլ արտագաղթեք։ Ոչ ոքի չեմ մեղադրում արտագաղթելու համար, այն որ մի քիչ կոպիտ կհնչի, լավ օրի չի արտագաղթում են, բայց չեմ սիրում իրականում այդ երևույթը։ Այսինքն, եթե ինչ-որ բան վատ է, թողնենք գնանք երկրից, եթե ինչ-որ բան մեր մոտ չի ստացվում, գնանք ուրիշ տեղ։ Բնականաբար գոնե արտագաղթելուց հետո պետք է ինչ-որ պահպանել, այսինքն սերունդները գոնե հայրեն սովորեն, հայրեն երգեր լսեն, իսկական հայրեն։ Ցավոք շատ չնշեմ կոնկրետ որ երկրներում, բայց որ արտագաղթում են, այնտեղ հայրեն երկը սահմանափակվում է ռաբիզով, ու այդ խոսում ես այդ մանուկների, երիտասարդների հետ, գիտեն այդ ռաբիզ երաժշտությունն է, հայկական երկը, հայկական մշակույթը, ոչինչ չգիտեն Հայաստանից, նույնիսկ հայրեն մեծ մասը չեն խոսում։ Իրոք ես ցավով եմ նշում, բայց մեր ազգի մոտ այդ արտագաղթելու հանը երևի դարերով եկել է, չգիտեմ ինչու։ Իրենց երկրից դուս, իրենք գնում սկսում են սիրել իրենց երկիրը։ Ես չեմ արտագաղթելու, շատ հնարավորություններ եմ ունեցել, օրինակ 2010-13 թվականին գրեթե տարվա կեսը երկրում չէի, հնարավորություն կար, կարող եմ մնալ այն 6 ամիսնել, աշխատում էի դրսում, բայց գնում էի 6 ամիսը, գալիս էի Հայաստանում, ապրում էի, իմ գործերը Հայաստանում անում էի, նորից գնում էի, դա 2-3 տարի պիտի տևեր, արեցի, վերջացրեցի գործերը, եկավ, չեմ ուզում գնալ, ինչքան էլ երկրի վիճակը վատ լինի, քանի որ ուղիղ համեմատական է արտագաղթելը երկիրը կորցնելու հետ, եթե երկրում չլինի հայ, եթե երկրում չլինեն երկիրը սիրող հայեր, երկիրը բնականաբար մի օր գալու են ուրիշները վերցնեն, ով կգնահատի մեր երկիրը։ Իսկ ներկա վիճակում այն ինչ կատարվում է երկրում, դուք որպես մշակույթի մարդ ինչ եք զգում, երբ տեսնում եք այս ամենը, այդ պարակտված վիճակը, որ հիմա կա ականների վերածված։ Իրականում երկրում, տեսեք, իմ տեսադաշտում տիրում է անտարբերության մթնոլորտ որոշ մասի մոտ, անորոշության մթնոլորտ որոշ մասի մոտ, ու սենց ջղայն զայրույթի մթնոլորտ էլի որոշ մասի մոտ, մի մասը հիասթափվել է, ինչպես խոսում էինք մինչև հարցազրույցը, հիասթափվել է իշխանությունից, մի մասը հիասթափվել է ընդդիմությունից, ինչ-որ բաներ էին սպասում, որը չի եղել, բնականաբար ունեցել ենք պատերազմ, որտեղ պարտվել ենք, որտեղ բոլորիս մեղավորությունը կա, նույնիսկ իմ, որ կամ ցանկացած հայի մեղավորությունը կա։ Կարող է դիվանագիտորեն կանխել այդ պատերազմը, եթե չլիներ այդ պատերազմը։ Իրականում չեմ կարող ասել, ոչ ոք չի կարող ասել։ Մենք չէ, որ պետք է լուծենք այդ խնդիրները, ուղղակի բնականաբար, բայց հարցեր կան, որ մեղավորությունը ժողովրդինը չէ, ես գտնում եմ դրա համար եմ ասում, հարցեր կա, որ պետք է կարելի դիվանագիտորեն լուծել այդ ամեն ինչը։ Համաձայն եմ, բայց տեսեք, հենց այս նշած անտարբերությունը որ բերում է շատ բաների, այսինքն ինչն էր ժամանակին, երբ որ մենք հաղթեցինք, չարվեց ոչինչ,
այդ հաղթանակը պահելու, ամրագրելու համար, այսինքն հաստատելու, որ դա Արցախը մենք վերցրել ենք ու չենք հանձնելու։ Մենք այնքան պետք է հզորանանք, որ մեր թշնամին չկարողանա մեր վրա հարձակվել, բայց թշնամին հզորանում էր, մենք միայն ցուցադրում ենք, թե ինչ որ մենք հզոր ենք, բայց ես օրինակ, երբ որ ծառայել եմ ես 2003-ից 2005 թվականը Արցախում, ես իմացել եմ, որ մենք ունենք հզոր բանակ, թշնամին չի կարող մեզ հաղթել, բայց պարզվեց չունենք, ինչ-ինչ պատճառներով, կարող եմ նշել ինչ պատճառներով, իրականում հնարավոր է զենքեր ունենք, հնարավոր է զինվորներ ունենք, բայց չունենք լավ զորավարներ, ունենք, բայց այդ մասշտաբի չէին, որ կարողանային ղեկավարել, այսինքն ինչ տեղի ունեցավ պատերազմին, առաջնորդող չկա ժողովրդին։ Ինքնակ դեկ այս վերջին պատերազմը 44-ը։ Վերջին պատերազմը 44-ը, չէ, 90 թվականներին մենք այնքան անուններ կարող ենք տալ, որոնց հետևից գնում էին մինչև մահ։ Դե կարող ես սխալ հասկանալ։ Հա, չէ, նկատի ունեմ 2020 թվականի պատերազմը, որտեղ պառակտված էր ժողովուրդը, այսինքն ինչ-որ սենց անհասկանալի վիճակ էր տիրում ու մեղադրել կոնկրետ մեկին, երկուսին, երեքին, դրա մեջ իմ կարծիքով սխալ է, ու երևի շատերի կարծիքով նաև, բնականաբար բոլորը ունեն այդ ղեկավարները, թե նախկին, թե ներկա, իրենց մեղավորության բաժինը, բայց կոնկրետ իմ կարծիքով մեղադրել մեկին կամ երկուսին այստեղ սխալ է։ Նաև արտաքին քաղաքականության խնդիր ունենք, այսինքն մեր դաշնակիցը մեզ չօգնեց, որ պարտավոր էր։ Լավ, այսօր մենք ունենք ընդդիմությունս ձեզ։ Չունենք ընդդիմություն։ Չունենք, որ կարելի ասել, այսօր ես գրեթե համոզված եմ, որ նորից ընտրություններ լինի, նորից նույն իշխանությունն է կառավարելու, քանի որ ժողովուրդը մինչև հիմա մտածում է, եթե չընտրենք այս իշխանությունը, նախկինները կգան։ Ոչ մի բան չի փոխվի։ Այսինքն նախկինների սարսափից ընտրում են Նիկոլ Փաշինյանին։ Հա, շատերի հետ ես նույնիսկ իմ շրջապատից զրուցում եմ, ասում են, սենց պարս պատճառ, սենց ամեն ինչը մի կողմ դրած վատ է, լավ է, բայց որ ազատվել ենք նախկիններից, դա միայն պետք է Աստծուն փառք տալ դրա համար, չգիտեմ, իսկ մնացած առումներով պետք է նշեմ, որ ժողովուրդը, մեր ազգը կարիք ունի հիմա այնպիսի ղեկավարի, ում կող կհամախմբվի։ Այդպիսի ղեկավարն էլ չպետք է միայն խոստումներ տա, այսինքն ավելի լավ է ինքը խոսք տա, որ այսինքն ես մի բաժակ ջուրը կտամ ու ինքը գիտի, որ այս բաժակ ջուրը իրա ինքը հնարավորություն ունի, բայց նայում ենք ընդդիմության, ասում են, դե մեզ ընտրեք, մենք ես Արցախի հարցը կլուծենք, բայց ես սենց ասեմ, իմ ուղեղով չեմ պատկերացնում Արցախի հարցի լուծում ու դեռ մարդ չեմ տեսել, որ պատկերացնում է դա, չեմ պատկերացնում։ Ժամանակին աջակցել եք Նիկոլ Փաշինյանին։ Այո։ Հիմա ինչ ձեր Նիկոլ Փաշինյանին չեմ աջակցել, աջակցել եմ կոնկրետ հեղափոխությանը, այսինքն որ երկրում տեղի ունենան դրական պրոցեսներ։ Նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակել, Նիկոլ Փաշինյանի սկզնական կառավարման ժամանակել, սկսած առաջի 2-3 ամսից, եթե նկատեք, միշտ քննադատել եմ, չեմ քննադատել, այսինքն ասեմ, ես ինչ ես անցել, թերությունները նշել եմ, ես ինչ ձև, նույնիսկ նշել եմ լուծումներ, ինչքանով ես եմ պատկերացնում, որպես հայ քաղաքացի, ես ասենց ասեմ, քաղաքական ասենց դեմք չեմ կամ չեմ կարող ասել, բայց ինչքան իմ հա։ Բայց դուք ունեք լսարան, յուրաքանչյուր անվանի դեմ, մշակութային դեմ ունի լսարան, որով անդրադառնում է այս կամ այն հարցերին եւ ժողովուրդը հետեւում է տվյալ սիրած մշակույթի գործին, արվեստին, այնպես որ ձեր ձայնն էլ կարևոր է այս ասպարեզում։ Բնականաբար կան մշակույթի գործիչներ, որոնք ասում են, ես կապ չունեմ քաղաքականության հետ, ես միայն կնկարեմ, ես միայն կստեղծագործեմ, ես միայն կերկեմ, դրա համար այդ հարցը տվեցի։ Դե տեսեք ինչն է, ով որ ասում է, ես կապ չունեմ քաղաքականության հետ, ընդհանրապես ոչ քաղաքականությունից է հասկանում, ոչ քաղաքացի լինելու այդ քաղաքացու տեսակետ արտահայտելուց է հասկանում, ինչ է նշանակում, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, երբ դու ասում ես երկիրը վատ է կառավարվում, դա չի լավ քաղաքականություն, կամ պարտավորդի չի դու լինես քաղաքական գործիչ ու մատնանշես երկրում տեղի ունեցող խնդիրները, թեկուզ ինչ-որ հավաքես մարդկանց խումբ, որոնք կարող են աջակցել քեզ ինչ-որ բանում լուծել այդ խնդիրները կամ ազդել իշխանության վրա կամ ազդել ընդդիմության վրա ինչ-որ հարց լուծելու համար, դա քաղաքացու տեսակետ է, ես հիմա էլ պատրաստ եմ, ուղղակի հիմա իմ մոտ անորոշություն է, ես չեմ հասկանում
ինչ անել, որպեսզի ավելի վնաս չտա։ Հիասթափությունը թե անորոշությունը։ Ավելի շատ անորոշություն, հիասթափությունը դե բնականաբար բոլորի մոտ կա, տեսեք, եթե թեկուզ ծնողների դու ասես մեծանում ես, բայց մեկը լի ծնողներից մեկը ինչ-որ սխալ է անում, դու ինչ-որ չափով հիասթափում ես, բայց հետո գալիս է դու հասկանում ես, որ հնարավոր է դա թերացում է, այսինքն թերացում է կամ անհնարինության զգացում, բոլորի մոտ է կարող է լինել։ Այսինքն եթե դու գիտես, որ այս շիշը կարող ես վերցնել, բայց վերցնում ես, տեսնում ես ինքը շատ ծանր է, այսինքն քո ուժերը գերագնահատել ես։ Ինչպես մենք ենք գերագնահատել, նույնը գալիս է հիմա։ Բայց անորոշությունը ավելի շատ է, քանի որ հասկանում ես, որ լուծում չկա այս պահին, եթե կոնկրետ իմ պարագայում ասեմ, իմ մտածելով ասեմ, եթե ինչ-որ մեկը, ինչ-որ արտաքին ուժ մեզ այս պահին չօգնի, մենք պետք է սպասենք, ցկենք, մինչև սենց ինչ-որ կոնե մի թեթև հզորանանք, որ կարողանանք կոնե մեր սահմանները կառուցել, այս մասնել չկորցնել։ Քանի որ ամեն օր թշնամին այս պահին չենք կարող շղթել, որ հզոր է ու իրեն աջակցող ուժերը ավելի շատ են, քան մեզ։ Կարելի ասել մենք չունենք էլ աջակցող ուժ։ Վերադառնանք մշակույթին, ձեր արվեստին, ակումբներում ձեզ չենք տեսնում երգելուս։ Ցանկություն չկա, թե առաջարկություն չկա։ Չէ, առաջարկությունը շատ կան, հիմա արդեն չկան, քանի որ նշել եմ մի քանի հարցազրույցներում, որ ակումբներում ելույթ չեմ ունենալու, այդ ֆորմատից դուրս եմ գալի, մաքսիմում ինչը կարող է լինել, այնպիսի վայրեր, որտեղ կարելի է ինչ-որ գինի խմել կամ ինչ-որ ուտել, բայց գալիս է այն լսարանը, որը գալիս է քեզ լսելու։ Նույնիսկ համերգ է եղել, որ նստել են, զգացել են, որ բան է, ասել եմ ժողովուրդ, եթե մենք չենք նստելու, լսենք իմ երգերը, ես այսօր ելույթ չեմ ունենում։ Քանի որ չեմ եկել, նստեմ, դուք նստեք, զրուցեք, հաց ուտեք, կողքից իմ երգը ասես պատտվի ձեզ համար։ Այսինքն տաշի տուշի տակ երգողները չեք ունենալ։ Չէ, բնականաբար չէ։ Ճիշտ է, հարսանեկան առողություններին հրավիրում են երգելու համար, բայց հիմնականում դա ինչպես է տեղի ունենում, զանգում են, ներկայանում են, որ իրենց սիրո մի մասնիկը կազմում են իմ երգերից կոնկրետ ասես երգերը, չեն զանգում, ասեն Վահա Գրաշը ուզում ենք մեր հարսանեկին երգի, բայց չգիտեն Վահա Գրաշը ով է, Վահա Գրաշի երգերը։ Այսինքն իմ կարծիքով ես այնպիսի երաժշտություն եմ ստեղծում, որը լսելու համար է, այսինքն նստես, վայելես, հասկանաս խոսքերը, հասկանաս երաժշտությունը, ինչ-որ բան փոխվի քո մեջ, թե կլինի հայրենասիրական, թե կլինի սիրո։ Իսկ երաժշտություն կա իրականում, որ հենց պարելու համար է, պարտադիր չի հասկանաս ընդեր ինչ են երգում, որ ամեն օր ես լսում եմ այդ երաժշտությունը մեր տանից, շատ հեռու չեմ ապրում ձեզնից, այս ներքևի ձորի երաժշտությունը ամբողջ օրը լսում եմ, անիմաստ խոսքեր, այնքան որ ես կարելի է դրա տակ շարժվել, այդ տենց։ Երկրորդը կա երաժշտություն, որը կարելի է լսել ու հենց ուտել, ասես հանգիստ աշնամուրային ասես երաժշտություն, դրան պետք չի խորանալ, մենք հասկանալ իմաստը այդ երգերի կամ երաժշտության։ Ներկա երաժշտական ճաշակի մասին ինչ կասեք հիմա, որ ամենուր հնչում է, լսում են, եթերներում շատ են հաճախ հանդիպում։ Դե բնականաբար կոմերցիոն երաժշտությունը տարբերվում է այն երաժշտությունից, որը որակյալ է, այսինքն իր լսարանը պետք է քիչ լինի։ Ես համակերպվել եմ այդ մտքի հետ ու ամբողջ աշխարհում է այդպես։ Կոմերցիոն երաժշտությունը, ինչպես նշեցիք, հենց այդ պարելու երաժշտությունն է, ու մեղադրելու չի, որ հենց մնացած այդ եթերներում դրում են այդտեղ, որտեղ փող կա։ Կարող եք ես վաղը լսեք ռաբիս կատարումով։ Թե երբեք չեք լսի։ Ասենք շատ փող առաջարկեն, գումար առաջարկեն, ասենք մեկի հարսանիքն է Վահա Գրաշ, կհամաձայնվեք երգել ինչ-որ մի հատ ռաբիս կատարում։ Ոնկեղծ խոստովանություն անեմ, չեմ կարող երգել։ Եթե կարողանալ է, չէ երգի, որովհետև դա իմը չէ, ոնց որ հիմա ասենք փող առաջարկենք, վերամբարձ կռունկի այդ վարորդ դառնաս, դա իմը չէ, փառք Աստծո ունեմ սեփական բիզնես, աշխատում եմ գումար, այդ գումարը ավելի շատ ծախսում եմ ասենց երկի վրա, այսինքն երկով եմ գումար աշխատում, բայց դա չի հերիքում, որ նկարես տեսահոլովակ, նկարես նոր երկեր, ասենց ինձ համար դա հաճույքի մի ձև է, ուրիշը ասենք կազինոյում գնում խաղում է, ես երգ եմ ձայնագրում, տեսահոլովակ եմ նկարում ու դրանից հաճույք եմ ստանում։ Նոր տեսահոլովակ սպասում է առաջիկայում։ Հա, շատ նոր երգեր կան, որ դեռ հանրային աստված չեն, այդ երգերը մտադրված են մի քանիսը տեսահոլովակ ունենան, օրինակ Մաթեոս Զարիֆյանի խոսքերով մեր Արևմտահայ վերջին բանաստեղծ Սպստիկ աղջիկ երգն է,
Ռոբեն Հախվերդյանի գազանանոց երկն է, որ գործիքավոր է պատրաստ է, բայց տեսահոլովակ չի ունենա, տենց կհանրայնացնենք, ուղակի YouTube-ում, սիրում եմ քեզ երկը կունենա տեսահոլովակ, հուլիսին, երբ Հայաստանից գնալու եմ մի ամսով կգամ, հուլիսին կնկարենք այդ տեսահոլովակը, երաժշտության հեղինակը ես եմ, խոսքերի հեղինակը Տաթե Ոսկանյանն է, ըս հայը, որ մի քանի օրից արդեն վոկալը կձայնագրեմ, ինքն էլ չգիտեմ կունենա տեսահոլովակ թե չէ, արդեն կախված վերջնական իր վիճակից. Դեռ այսքանը, հա, ունեմ նաև վերջացրած պտտվիր պտտվիր կարուսել երգը Տերյանի խոսքերով Ալեքսեյ Հեքիմյանի երաժշտությամբ, էլի տեսահոլովակ չի ունենա. Ես սիրում եմ տեսահոլովակ նկարել հիմնականում իմ երգերի վրա, քանի որ ավելի հենց Թափառական երգը ձեր նորն է, նոր է։ Թափառական երգը ձեր դա Ռուբեն Հախվերդյանին է, միակ երգն է, որ դե որ ասեցիք դրա համար հիշեցի Ռուբեն Հախվերդյանին Թափառական գայ այդ երգին։ Այսինքն ինքը երգը այնքան կատարված չէր, շատ հին ժանր։ Բայց իմպրովիզներ էլ եմ տեսնում այդ երգի կատարումի մեջ, մի քիչ տարբերվում է։ Հա, բնականաբար օրիգինալից շատ տարբերվում է, այդ ժամանակակից ինչ-որ մոտիվներ ենք մտցրել, բայց չենք աշխատել ենք բնօրինակից շեղվել։ Ինքը երգը ձայնագրելուց հետո այնքան իմ դուր է եկավ, որ այդ հիշողությունները, երբ որ ես լսում եի այդ երգը փոքր հասակում, այնքան լավն էին, որ որոշեցի իրեն տեսահոլովակ անել, ու այն առաջի պատկերը, որ եկավ, Անի Խաչիկյանն էր, որ ինքը պիտի Անի Խաչիկյանը այդ տեսահոլովակի մեջ լինի։ Եվ վերջում եկեք ավարտենք ձեր խոսքով այս ամենի լուծումը, դուք ինչպես եք տեսնում երկրի վիճակի, որ այնպես լինի մեր երկրի վիճակը, որ արվեստագետը չուզենա հեռանալ երկրից և ուզենա ստեղծագործել իր հողում։ Տեսեք, արվեստագետը եթե չի ուզում հեռանա, պետք է առաջի հերթին այդ արվեստագետին ապահովել աշխատանքով, որ արվեստագետը կարողանա իր երկրի ներսում կայանալ, աճել, իր ընտանիքը պահել, բայց եկեք մոտ հետ գնանք ու նայենք մեր արվեստագետներից, ու բացի երևի Իսահակյանից, որ հարուստ ընտանիքի զավակ է եղել, բոլորը ապրել են սենց վատ պայմաններում, այսինքն միշտ էլ եղել է, ու բայց չեն գնացել, ու Թումանյանը օրինակ, հա, Թիֆլիսում ստեղծագործել են, բոլորն են մնացել են, այսինքն արվեստագետը այս պարագայ մի քիչ պետք է մարդը հոգով արվեստագետ լինի, եթե երգում է, ստեղծագործում է կամ նկարում է, դա դեռ չի նշանակում, որ արվեստագետ է, հա, ստեղծում է արվեստի գործեր, բայց կոնկրետ մտավորական ավելի շուտ բերեք ասենք էլի, այն ժամանակները մտավորականի խոսքը ազդեցիկ է եղել, հիմա մտավորականներից շատ-շատերը այնքան աջակցեցին, սենց այսինքն զգում ես, որ իրենց շահի համար աջակցում են կոնկրետ, չասեմ իշխանությունների, ինչ-որ ուժերի, ինձ էլ են շատ-շատ առաջարկներ են արել այս համերգին երգին, ես պարտադիր ճշտում եմ, այդ համերգը ունի կոնկրետ ուղղվածություն, եթե կոնկրետ կուսակցության համար է կոնկրետ բանի, ասում եմ կներեք, բայց ձեզ դիմողին հարգելով, բայց ես չեմ մասնակցի, քանի որ դա համ իմ բանի վրա կարող է ազդել, դրա համար հիմա ինչ որ ասում եմ, ճիշտ է, շատերը նշում են դու իշխանության աջակցում ես կամ Նիկոլ Փաշինյանին աջակցում ես, բայց դա էլի եմ ասում, ստեղ Նիկոլ Փաշինյանի ֆակտորը ընդհանրապես կապ չուներ, տվյալ պարագայում ես տեսնում եի կոնկրետ նախկին իշխանության այնքան սխալներ կային, որ սենց փոխվելը ճիշտ էր իշխանության, թե հիմա Նիկոլ Փաշինյանը անցավ կամ չանցավ, ես չեմ մասնակցել ընտրություններին, առաջի երկրում չեմ եղել, միակ բանը, որ արել եմ, քաղաքապետի ընտրություններին եղել եմ վստահված անձ կոնկրետ Հայկ Մարությանի կողմից, ու սենց դա կարելի է համարում ենք աջակցություն, թողենք այնպես ասենք։ Իսկ Հայկ Մարությանի մասին ինչ կասեք, որպես քաղաքական կերպար էր ինքը ավելի շատ։ Ինձ համար Հայկ Մարությանը իդեալական քաղաքապետ էր, որտեղ ինքը ուներ կառավարելու առանձնահատուկ ցիրկ, այդ մարդը ինչքան էլ ինքը դերասան էր, մասնագիտությամբ դերասան չէր, պոլիտեխնիկ էր ավարտել, ու ինձ համար դա քիչ չի, ես էլ եմ պոլիտեխնիկ ավարտել, ու կապ չունի դու լավ ես սովորում պոլիտեխնիկում թե չէ, բայց այնտեղ դու անցնում ես կյանքի դպրոց, սկսած տղայական ամեն ինչից, վերջացրած շատ այդ մասնագիտությունները, որ դու անցնում ես, թեկուզ լսում ես մի քննությունը 3 ստացար կամ 5 այդ ամեն ինչը բանը, բայց այդ ամեն ինչը քո մեջ նստում է, այնքան շատ-շատ բաներ կա, որ ես մեր ճարտարագիտական համալսարանից սովորել եմ, ու նույնն էլ կասեմ, որ Հայկ Մարությանը ուներ կառավարելու
լավ ցիրկ։ Ու կարող ենք նայել էլի Մարությանից հետո ու հիմա տարբերությունը։ Ինչ է փոխվել։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։